Խոսքը այսպես եմ վերնագրել. Ապաշխարացին արժանի գործեր։ Քրիստոսին հավատալով մենք գիտենք կա հավիտենական կյանք, մեղքերի թողություն, բայց շատ անգամ մարդիկ ճիշտ չեն ուզում մոտենալ, ուղղակի չեն ուզում Աստծո ուզած ձևով մոտենալ Աստծուն։ Աստված կուչ էր անում մարդ իր ծառաների միջոցով, որ դառնան դեպի Աստծուն, ապաշխարեն, որը շատ մեծ նշանակություն, կարևորություն ունի մարդու համար, առանց որի մարդը փրկություն չի ունենա։ Եվ Քրիստոսին բարձյալի որդու ծառաները խոսում էին խոսքն Աստծո մարդկության հետ։ Քրիստոսի առաջ եկավ Հովանեսը և ծառայում էր նույնպես Քրիստոսին, որ նա ներկայացնի, ով է Քրիստոսը, մարդկությանը ներկայացնի, ով է Քրիստոսը։ Նաև մարդկության հետ աշխատում էր այսպես, որ մարդը իր սիրտը պատրաստի Քրիստոսին ընդունելու, և երբ որ ողորմություն գտնի, հակառակություն չունենա։ Այսպիսի մի սուրբ աշխատանքի համար ուղարկեց Աստված Հովանես Մկրտչին, և տեսեք, ներկայացնում է Ղուկասի ավետարանում Հովանեսը Աստծո կամքը մարդու համար, որ այդ դժվար վիճակից փրկիչ է ուղարկել, պիտի ներկայացներ շուտով փրկչին, ինչպիսի աշխատանք էր տանում Հովանեսը։ Կարդում եմ Ղուկասի ավետարանի 3-րդ գլխի առաջին համարից կարդամ 2-րդ համարը ներառյալ և որոշակի մտքեր փոխանակեն և նոր կշարունակեն 6-րդ համարը մինչև։ Տիբերիոս Կայսրի տերության 15-րդ տարում Պոնտացի Պիլատոսի Հրեաստանի վրա կուսակալության ժամանակին և Հերովդեսի Գալիլեայի վրա չորրորդապետության ժամանակին և նրա եղբայր Փիլիպոսի Իտուրացիների և Տրակոնացիների երկրի վրա չորրորդապետության ժամանակին և Լյուսանիայի Աբելացիների վրա չորրորդապետության ժամանակին, Աննայի և Կայիփայի քահանայապետության օրերում Աստծո խոսքը եղավ Զաքարիայի որդի Հովանեսին անապատումը։ Այս երկու համարները կարծես համարոտ ներկայացնեն ինչպիսի ժամանակների մասին է խոսքը, որ այդ տերությունների վրա ովքեր էին իշխանության գլուխ կանգնածները, որ ժամանակներում էր, որ Հովանես Մկրտիչը Աստծո խոսք խոսեց մարդկությանը։ Նաև մեկ այլ տեսանկյունով նայենք, կարծես այս խոսքը ցույց տա վերևից իշխողին մասին, Աստծո, երանձնյա Աստծո հայացքը, ստեղծել է երկինքն ու երկիրը և մարդկանց իշխան դրեց Ադամին, այստեղ էլ տարբեր տերույթների վրա իշխաններ դրվածների մասին խոսեց։ Եվ նրանց ժամանակին Աստծո խոսքը եղավ Զաքարիայի որդի Հովանեսին անապատում։ Սակայն մարդիկ Հովանեսի մեծությունը չէին տեսնում, այս իշխանների մեծությունն ավելի են ներկա ժամանակում եղողների աչքին բարձր։ Հովանեսը անապատում մի հասարակ մարդու արտաքին ուներ, ապրելակերպ, նույնիսկ հասարակից հասարակ, շատ համեստ հագուստով, շատ, ինչպես որ խոսում էր Տերը, ոչ փափուկանդերձներ, ոչ մի նորմալ ապրելակերպ, ոչ էլ մի թագավորական կերակուր, վայրի մեղր և մարախ ուտեր մարդը։ Մարդկանց աչքին մի ցածր մարդ, բայց ով էր այս մարդը, նրան տրվեցավ Աստծո խոսք, խոսք պիտի խոսի Աստծո միտքն ու կամքը ներկայացնի մարդկությանը, Հովանեսը։ Հովանեսի նման այսօր էլ Աստծո ծառաներ մեզ ժողովրդի համար աշխատում են, որ Աստծո միտքն ու կամքը ներկայացնեն, սակայն իրականում, որ նայում ես, դրանք էլ այսօրվա Աստծո ծառաներն են, շատ հասարակ են երևում մարդկանց աչքին, շատ հասարակ։ Կարծես ոչ թագավորական դիրք ունեն աթոռ երկրավոր, բայց նրանք ունեն խոսք Աստծո, խոսք, որ ում ականջներին հասնում է, Աստված պահանջելու է այդ խոսքի լսածի համեմատ վերաբերմունք, Աստված ասելու է, ես քեզ հետ խոսեցի։
Հովանեսի խոսքը Աստծո խոսք էր, նրան տրվեցավ խոսք Աստծուց եւ Աստված պահանջելու էր լսողներից։ Մի փոքր մասսա կարծես երկիր մոլորակի մեջ լսում էր Հովանեսին, բայց դարերի մեջ մինչև հիմա լսում են դեռ Հովանեսին։ Հովանեսի խոսքը դեռ պատրաստում է մարդկանց, եթե ուզում ես կյանք ունենաս, Աստծո փրկությունը տեսնես, պետք է լսես։ Տեսնենք ինչ է ասում Հովանեսը։ Երրորդ համարից կարդում եմ. Նա եկավ Հորդանանի ամեն կողմերը, ապաշխարության մկրտություն քարոզելով։ Քարոզելով ապաշխարության մկրտություն մեղքերի թողության համար, ինչպես Եսայիա մարգարեի խոսքերի գրքումը գրված է, որ ասում է. Կանչողի ձայնը անապատում, պատրաստ արեք Տիրոջ ճանապարհը եւ ուղիղ արեք նրա շավիղները։ Ամեն զոր լցվի եւ ամեն սար եւ բլուր խոնարհվի եւ դժվարները հեշտ լինեն եւ խորտուբորտերը հարթ ճանապարհ լինեն։ Եւ ամեն մարմին Աստծո փրկությունը կտեսնե։ Մարդկանց հետ աշխատում էր, որ այնպիսի սրտին, այնպիսի վիճակ ունենա, որ պատրաստ լինեն եւ որ փրկչին ցույց տա, Աստծո փրկությունը տեսնեն, ընդունեն։ Հովանեսի գալու մասին խոսել էր Եսայիա մարգարեն, եւ նրա մասին այսպես էր ասում. «Անապատում կանչողի ձայնը»։ Հովանեսը ապրում էր անապատում եւ խոսում այն բազմության հետ, ովքեր որ գալիս էին իր շուրջը։ Եվ նրա համբավը տարածվում էր ամբողջ ժողովրդների մեջ, Հովանեսի մասին խոսում էին, նրա խոսած թեմաները տարածում։ Ինչ էր ասում։ Նա ապաշխարության մկրտություն էր քարոզում մեղքերի թողության համար։ Այսինքն, նա Հովանեսի մկրտությունը այս միտքն ուներ. «Թողեք աշխարհի մեջ եղող չար բաները, մեղքը, մեղքերը թողեք, դարձեք Աստծո կամքը կատարելու»։ Հետևեք Աստծուն։ Ինչ որ սովորեցնում է Աստծո օրենքը, Աստծո կամքի գիտությունը, որ տրվում է ձեզ, այդ պահեք։ Մարդիկ էլ գալիս էին Հովանեսի առաջին, խոստովանում էին իրենց անցածի համար, որ Աստծո կամքը շատ անգամ խախտել են։ Արգելված շատ-շատ ծառերից են կերել։ Աստծո դրած կանոններ շատ-շատ հարցերում խախտել են, խոստովանում էին եւ այսպես են ասում, մենք թողնում ենք, հրաժարվում ենք մեղավոր այս կյանքից եւ թող Աստծո խոսքը մեզ համար առաջնորդություն լինի։ Մենք ընտրել ենք Աստծո կամքը եւ այս ապաշխարության, այս ընտրությունը կատարելով մկրտվում էին Հովանեսից։ Ապաշխարության մկրտություն քարոզում։ Իհարկե համառոտ ասեմ, Հիսուսի անունով մկրտությունը ուրիշ է, ավելի մեծ հարցեր շոշափում, հենց Հիսուս Քրիստոսի անունով մկրտությունը, սա Աստծո անունն է, ինչպես որ սկզբից ասեցի, երանձնյա Աստծո մեկ անձը, որը նաև աշխարհը ստեղծողն է, Հիսուսի անունով մկրտվել նույն է, թե երանձնյա Աստծո անունով մկրտվել, որը ցույց է տալիս մարդուն նաև պատկանելությունը, ավելին է, քան ապաշխարության մկրտությունը։ Այո, ապաշխարության միտքը կա այդ մկրտության մեջ։ Թողել եմ հին կյանքը, ընտրել եմ արդարությունը։ Թողել եմ մեղավոր այս բնությամբ առաջնորդվելը, Աստծո գիտությամբ, Աստծո հոգով ընտրել եմ առաջնորդվել։ Սա է իմ ընտրությունը։ Ես ոչ թե իմ անձով եմ կանգնելու Աստծո առաջին, այլ Հիսուսի անունով, նրան եմ պատկանում, նրա արյունով գնված եմ, ես քրիստոնյա եմ, սա եմ դավանում մկրտությունով։ Ավելին է, եւ էլի շատ հարցեր կա Հիսուսի անունով մկրտության մեջ։ Հովանեսը ապաշխարության այս մկրտությունը քարոզելով, բնականաբար կրթություն էր տալիս մարդկանց, թեմա է սա ծավալում, որ խոսում էր, ցույց էր տալիս նրանց հանցանքները, խոսում էր հարցեր, որով կարողանան տեսնել իրենց մեղավոր լինելը, որ խոստովանեին իրենց մեղքերը։ Հենպես չէ, որ փափուկ խոսես, շատ բաներ մարդիկ չեն հասկանում, բացատրում ես, ախր չէ, ոնց որ թե ես ճիշտ եմ, խիստը խոսեր գուցե թե, շատ ավելին, քան մեզ էր թվում։ Ես շարունակությունում եսա կտեսնեք որոշակի խոսքեր, որ որոշ սխալ տեսանկյուն ուզում էր ուղղել ժողովրդի մեջ, խիստ խոսեց, բայց խոնար մարդիկ ընտրում էին։ Նրա կրթության մեջ կար այս, որ ասում է, ձորերը լցվեն, մարդիկ կան հուսահատված, հիասթափված ապրում են,
Գործես ասի, վստահիր այն վկայությանը, որ Աստծո մարդիկ քեզ հետ խոսում են Աստծո մասին։ Աստծո խոսքին վստահիր։ Ձորի պես եստափած, հուսահատված, որ մոնց թե ինձ համար փրկություն կլինի։ Ախրին վիճակը չես հասկանում, Հովանես ջան, ես շատ դժվար վիճակում եմ, շատ դժվար վիճակում եմ։ Չկա այնպիսի բան անկարելի Աստծո առաջին, որ չկարողնա օգնել։ Կոչ էր անում, ներկայացնում աստոմեծությունը, որ մարդիկ ձոր էին դարձել, ոտքի կանգնեին։ Իրեն սիրտը պատրաստ էին Հիսուսին ընդունելու, հավատալու։ Այնպես հեշտ չէր, բորոտին Մատթեոս Ավետարանի 8-րդ գլխում որ ասում էր, մոտեցավ բորոտ հալին, ասես մերժված Աստված մարդկանց մեջ մտնելու իրավունք չուներ, ասում էր, Տեր, եթե կամենաս, կարող ես ինձ սրբել։ Մի հիվանդություն, որ անբուժելի էր։ Սա իհարկե ձոր վիճակ հասցնելու պատճառ է, եստապության տանելու, բայց մարդը զորացել էր։ Եկել էր Հիսուսին դառնալու ինձ օգնիր, դու կարող ես։ Այգի կասկածնես ինձ համար կանես, թե չէ, չգիտեմ։ Ասեց կամենում եմ եւ տեղում էլ բժշկվեց։ Նաեւ սա ոնց որ ասած մարդուն կրթություն է, որ մարդն ինքն իր վրա աշխատի։ Դուրս արի այդ հիասթափությունից։ Ինչ ես անդադ քեզ հիասթափած անհավատ ձևով ապրում, որ խոսում է Քրիստոսի մասին, նրա մեծությունը ներկայացնում, դա քեզ համար է, պահիր քո սրտում նրանով զորացիր։ Այդ ով է իր զորությամբ կանգնել, որ ապրել, ոչ մեկ։ Հերթը քոնն է։ Բայց մարդիկ կային, որ գորոզացած եւ ապարտ էին, սարերի եւ բլուրների էին նման, մեկը շատ գորոզեր սարի էր նման, մեկը քիչ գորոզեր բլուրի էր նման։ Ասում է, հարթվեք, ճանապարհ հարթեք տիրոջ առաջին։ Նույն կրթում էր մարդկանց։ Գորոզ մարդը չի կարող Աստծուն հավատալ։ Հպարտ մարդը իրանձից կխոսի։ Եթե գա կյանքում ինչ-որ դժվարություն, որ պիտի հավատքով կանգնի, չի կարող հավատա, որովհետև հավատքի հիմք չունի, ինքն իրանձին է վստահել։ Երբևիցե չի տեսել իր փոքրությունն ու ոչնչությունը, որ հասկանա, ես իրոք կարիք ունեմ Քրիստոսի։ Նա կարող է հասկանալ Քրիստոսի կարիքը ունենալու, ով խոնարհվում է, ով տեսնում է իր մեղավոր, դժվար, անզոր լինելը։ Հիմա որ ասեմ, չխրովեք, սա լույս է, սա հայտնություն է, որ մենք դժվար եւ անզոր ենք։ Երբ որ կանգնենք Աստծո առաջին, կանգնելու այդ պահը մոտենում է, մարդիկ տեսնում են, որ իրենց ոչ մի ունեցված հաջողություն, ոչ գեղեցկությունը, ոչ գահը, ոչ զորքերը, ոչ ունեցած զենքերը, ոչ ունեցած ֆինանսները իրենց չեն փրկելու Աստծո առաջ կանգնելու մեղադրվելուց։ Մեղավոր եմ։ Ոչինչ չի փրկելու իրեն։ Պիտի խոնարհվի ժամանակին, ունեցած հնարավորության ժամանակին ապաշխարի, դառնա Աստծուն։ Խոսում էր Հովանեսը, կրթություն տալիս։ Կարծես Հովանեսի այս լայնածավալ կրթության վերնագրերն է խոսում այս տեքստում։ Այսօր Աստծո մարդիկեր են այսպես խոսում մեզ հետ։ Գուցե պահկախիստ են խոսում։ Մենք նեղանում ենք, ասում են, դու գորոզություն ես անում, հպարտ-հպարտ խոսում ես։ Դժվարություն է հանդիպել, այս դժվարության մեջ էլ ես հպարտություն անում, այ տնաշեն, հերիք եղավ, թող այդ գորոզությունը։ Գուցե այս դժվարությունը նպաստի քեզ խոնարհվես։ Երանի թե առանց դժվարության խոնարհվենք։ Ինչ անպայման էր, որ մենք դժվարության մեջ հանդիպենք, նոր խոնարհվենք։ Բայց արի ուտես, մեր սիրտը մեզ հաղթում է, տարբեր նեղությունների կարիք ունենք, որ մեզ խրատ լինի։ Կարողանանք մերժել գորոզությունը։ Կարծես սրտներից ձուլված լինի դա։ Շատ դժվար է մարդ պոկվում գորոզությունից։ Ախր այդ պոկվելու ժամանակ այդ ապերացիա անող բժիշկների էլ ջղայնանում է վրեքը։ Այս եղբայրը վրես բարձր խոսեց, ապերացիա անում էլի։ Ջղայնանում են, գոռում, վիրավորում, խռովում, շատերը չեն դիմանում, ճանապարհի կեսից հեռանում։ Բայց իրանց բժշկության համար էր դա։ Ով գիտի Հովանեսից ինչքան մարդիկ հեռացան։ Շարունակությունում ասում է, եւ դժվարները հեշտ լինեն, խորտ ու բորթերը հարթ ճանապարհ լինեն։ Շատ անհարթ վիճակներ է ունենում մարդ իր սրտում։ Դժվար վիճակների մեջ ինքն է հայտնվում։ Երբեմն, երբ որ մարդը դժվար վիճակի մեջ է, խոսում ես, դու Քրիստոսի կարիքն ունես,
մեկ հետ երբ որ խոսում էի, ասում է, «Աղբեր, դրա ժամանակը չի է, չես տեսնում, ինչ ցավերի մեջ եմ»։ Լսի, ասում եմ, «Քեզ ժամեր ա մնացել աշված, դու գիտես, ես գնացի»։ Դու մտածում ես, թե ես քեզ չեմ հասկանում, լավ էլ հասկանում եմ, հենց հիմա էլ ժամը քո։ Դու կարծում ես, ես ցավերը չեմ տեսնում, դժվարություններ են, այո, գոնե ես պահին ապաշխարիր, դարձիր Աստծուն, ասում է, «Դժվարությունների մեջ եմ, դու ինձ չես հասկանում, ցավերի մեջ եմ»։ Տարբեր ցավեր կա մարդկանց, հոգեբանական, ֆիզիկական, հոգեբանականն ավելի շատ լայն տարբեր լինում, չէ՞, ֆինանսական դժվարություն, հավատարիմ ընկերի դավաճանություն արել, մենակ ես գիտեմ այդ ցավը, աստոցարաները լավ գիտեն, երբ որ խոսում են, այնպես չի, որ իրենք դա չեն տեսել, լավ տեսել են, ու երբ որ խոսում են, թող այդ դժվարությունը, դարձիր Աստծուն, լավ էլ հասկանում են, ինչ են ասում, այնպես չի, որ չեն տեսել, տեսել են, սակայն մղում են, նախ դու խոնարհվիր, եթե դու նեղված ես զգում մարդկանցից վիրավորված, քեզ եւ Աստծոց նայիր, դու ինչպիսի դիրք ունես Աստծո առաջին, քո դուրը գալիս է քո Աստծո առաջին, ինչպիսի դիրք ունես, մեղադրում ես մարդկանց, որ քեզ հետ լավ չեն վարվել, բա դու ինչպես ես վարվել Աստծո հետ, գուցե սա մի հատ թույլ տվություն էր Աստծո, որ տեսնես քեզ, եւ որ տեսնում ես քեզ, ճանապարհ ես պատրաստում, սիրտդ պատրաստում Հիսուսին ընդունելու, ասում ես, ես ավելի հանցավոր եմ, քան այն մարդը իմ հանդեպ, ես նրանից պահանջում եմ, բայց ինձանից չեմ պահանջում, որ Աստծո առաջ ավելի մեղավոր եմ, ինձ ողորմիր, հետաքրքիր է, դժվարությունից դուրս է գալիս մարդը, էլ ուրիշին չի փնովում, իրապես նեղացրել էին, իրապես վատ էին վարվել, ու սկսում է զորանալ, այդ ծանր վիճակից դուրս գալ, Աստծուն պաշտել, նվիրվել Աստծուն, ապաշխարել, ոչ մեկը չգիտե ժողովուրդ ջան իր վերջին ժամը, ոչ մեկ, ինչքան շուտ պատրաստվես, այնքան ապահով կլինես, ինչքան շուտ տիրոջը ընդունես, այնքան շատ բան կհասկանաս, Աստծո փրկությունը կտեսնես, սա ի՞նչ է, լավ կհասկանաս, համոզված հաստատում կտեսնես, որ դու արդեն փրկված ես, դու եթե չընդունես Հիսուսին և ժամանակի մեջ չհաստատվես այդ փրկության հավատքով, որքան որ հաստատվես, այնքան լավ կտեսնես քո փրկությունը, երկմիտ չես լինի, գուցե թե ավելի մեծ նեղություններ տեսնես Հիսուսին ընդունելուց հետո, բայց կտեսնես նաև քո փրկված լինելը, չես տատանվի, չես ընկնի, գիտես, որ փրկված ես, ոտքերս գետնի վրա են, բայց իմ ապական երկնքում է, Աստծո դրախտում, նրա հետ եմ լինելու, ես տեսնում եմ իմ փրկությունը, Քրիստոսով, փառք նրան հավիտյան, և այսպես կրթում էր Հովանեսը, ու մարդիկ հավաքվել էին նրա շուրջ, 7-րդ համարից կարդամ, մինչև 9-րդ համարը, այն ժամանակ, այն ժողովրդները, որ դուրս էին եկած նրանից մկրտվելու, ասեց, ասում է, այն ժողովրդները, կարճ նախադասությունները, ասինքն ժողովուրդ, ժողովուրդ, խումբ-խումբ գալիս էին Հովանեսի մոտ, օրեր, և այդ խմբերին, ժողովրդին, ասում է, ժողովրդներ, լիքը տարբեր բազմություններ, բազմություններ, ինչքան ժամանակը մեկ փոխվում էին այդ բազմությունները իրենց հերթականությամբ, դուրս էին գալիս նրա մոտ նրանից մկրտվելու, տեսեք ինչ է ասում, իժերի զավակներ, ով սովորեցրեց ձեզ փախչել այն գալու բարկությունից, ապերացիան սկսում է, բուժում է քարասրտներին, գորոզներին, պարտներին, այսօր մեկը տենց արտահայտություն անի, ասում մի մարդ, կասեն, ես մարդ է Աստուծա, բայց դարքիր է, ժողովուրդը չասեցին Հովանեսին, բա ինքը Աստուծա, իսկ է ասենց, Հիսուսն ավելի մեղմ է խոսել, ասում են ինքը Աստուծ չի, ինչա ու իրենց ավանդությունները խախտեց, բայց Հովանեսին չասեցին Աստուծ չի, շատ խիստ արտահայտություն էր, բայց տեսեք ինչ ասում, ով է սովորեցրել ձեզ փախչել բարկությունից, արտապաշխարության արժանի պտուղ արեք, և մի ասեք, սկսեք ասել ձեր միջում, թե մենք Աբրահամի, Աբրահամ ունենք հայր, որովհետև ասում եմ ձեզ, թե Աստված կարող է այս քարերից որդիներ հանել Աբրահամի համար, մարդիկ այսպես էին մտածել,
որեթում ենք հեսա, Հովանեսը մեզ մկրտելու է ու մենք փրկվենք։ Մկրտությունը շատ կարևոր հարց է, կարևոր։ Հովանեսը նախ կրթում էր, ապաշխարեցեք, ձեր ապաշխարության, այսինքն թողել եք աշխարը և ընտրել Աստծո կամքը կատարելու, այդ ժամանակ նորեկեք մկրտվեք։ Ձեր ընտրությունը Աստծո կամք կատարելու, ձեր ապաշխարժած լինելն եկեք մկրտությունով դավանեք, ոչ թե մեղավոր կյանք եք ապրում, ընտրած մեղքի կյանքը չեք զղջում, չեք դատապարտում, խոստովանում ձեր մեղքերը, բռնել եք մեղավոր ճանապարը, եկել եք, որ մկրտվեք, մտածում եք, որ մկրտվեք, պիտի փրկվեք, մկրտությունով չեն փրկվում։ Ապաշխարության մկրտություն էր Հովանեսին, սա էր ասում, ապաշխարածն է ապաշխարության մկրտությունով մկրտվում։ Հակառակը չի լինում։ Դու հեսա գնացիր, մկրտվեցիր, կփրկվես, եթե չես ապաշխարել, մկրտությունը զուր է։ Եթե նույնիսկ Հովանեսը չնկատեր, որ այս մարդ ապաշխարած է, թե չէ, չնկատեր ու մկրտեր, բայց Աստված դա չէր ընդունի։ Պիտի ապաշխարած դիրի մարդը, որ մկրտվի։ Սա էր ասում, ով է ձեզ ցույց տվել, փախնել դատաստանից, այս ճանապարով մկրտվեք ու կարծես դատաստանից կպրծնեք, ոչ։ Նույնիսկ ինչպես որ համառոտ ներկայացրեցի, մեր Տեր Հիսուս Քրիստոսյան նոր մկրտությունը, որ իր մեջ ավելի մեծ լուրջ հարցերի, խաչի գործին, մեր մեկացած լինելու դավանությունը, մեր Հիսուսին պատկանելու դավանությունը, բայց եթե դեռ չես պատկանել Հիսուսին, չես հնազանդվում, որոշել հնազանդվել նրան, մկրտությունով չես փրկվի։ Հովանեսի կոչը այսօր էլ մնում է նույնը, ապաշխարության արժանի գործեր արեք, ապաշխարածին արժանի գործեր, եթե դու ապաշխարած ես, ուր է կյանքը, ուր է վկայությունը, հապա ինչ են այս գործերը, այն արարքները, որ դու ինքդ էլ տեսնում ես, հանցանքներ, մեղքեր, չես թողել դրանք, նախանց, խռովություն, հպարտություն, դրանք են հենց տնում մեղքերը ձեր, դրանք արդեն քո մեջ մեղքի արմատներ են, ոնց պիտի հաղթես, մերժես, թողնես դրանց հնազանդվելը, գերության մեջ լինողը ինչպես մկրտվի, մեղքի գերության մեջ լինողը, ոմանք էլ մտածում են, որ մեր պապը Աբրահամն է, քանի որ Աբրահամի որդի ենք, ուրեմն փրկված ենք, շատ են մարդիկ ինձ հանդիպել, ասում են, մեր հայրը հավատացյալ է եղել, մարդ է եղել, ասում են, իմ հայրը քահանա է եղել, Աստծուն նվիրված մարդ է եղել, մեր սերունդը փրկված է, ասում են, իր հավատքով ինքն է փրկվել, եւ եթե նվիրված մարդ է եղել ինքը, ձեզ թողել է մի ժառանգություն, մի օրինակ, որ իրպես դուք էլ Աստծուն հետևեք, բայց եթե չհետևեք, քո մեղքերը քեզ գտնելու են։ Չի նշանակում, որ Աբրահամ հայր ունեք, վերջ, ձեր սերունդը փրկվեց, այդպես չէ։ Ով Աբրահամի նման Աստծուն հավատաց, ապաշխարեց, նվիրվեց Աստծուն, նա է փրկված։ Այսինքն, Աստծուն հավատացողները համարվեցին Աբրահամի որդիներ, ոչ թե ֆիզիկապես մարմնից լինողները։ Սա էր կոչանում Հովանեսը, ապաշխարության արժանի գործեր արեք։ Մարդիկ իրենց կյանքի բնագավառում ուզում են իրենց գոռոզությունով ապրել, հպարտ ապրել, ավելի վտանգավոր է, գիտեք, որ անհավատության մեջ է մարդը ու արտահայտվում է անընդհատ հուսահատ, ես չէ, իբրև խոնարհություն, դա խոնարհություն չէ, դա անհավատություն է, իբրև մարդ իրեն խոնարհություն է անում, ասում է, ես արժան չեմ, ես չեմ, ես չեմ, չէ, դա ուղղակի անհավատություն է։ Մենք, որ արժան ենք Քրիստոսի բաժինը լինելու, դա Քրիստոսի հաշվին է։ Մենք, որ արժան ենք Աստծո խոստումներ ունենալու, դա Քրիստոսի հաշվին է։ Մենք պիտի Աստծուն նվիրված ապրենք։ Այդ որ ասում են, ես արժան չեմ այդ զորի պես վիճակ լինելը, դա ինքնախապիտ, ավելի շուտ է մարդու սիրտը խապում, կարծես իրեն խոնարհուց տա։ Շատ բաներ այդպիսի մարդուն ասում ես, սա է Աստծո կամքը, ինչու՞ չես անում։ Ինքը իր ձորի պես է, խեղճ, իրեն անարժան տեսնելով, կարծում է ինքը շատ խոնար է, երբ որ ասածդ մերժում է, հրամանդ, խոսքն Աստծո մերժում է, չի նկատում, որ անհնազանդ է, դրա համար էլ ինքը միշտ հիասթափության, հուսահատության մեջ է, որտեղ պատգամ է Աստծո մերժում,
Այդպիսի վիճակի մարդկանց ավելի դժվար են ոտիկանգնում։ Դա ինքնախապեյություն է, շատ ավելի կեղծ խոնարհության պատկեր։ Ասում նա զանդվող, այդպես չի։ Խրատ լսող է, այդ դա է խոնարհությունը։ Իսկ երբ որ պետք է Աստծո առաջին կանգնելու, Քրիստոսով իրեն արժան է տեսնում, հավատքով է իրեն արժան տեսնում, ոչ թե ինքնավստահությամբ։ Այո, այս մարդը ձոր չի, ձորի պես սիրտ չունի, այլ ճանապարհ հարթ է տիրոջ ընդունելու։ Այո, նաև փրկչին էլ տեսնում է, իր փրկությունն էլ տեսնում է։ Տերը ձեզ օրհնի։ Տեսեք ինչ է խրատ տալիս Հովանեսը շարունակությունում։ Ին համարում, երբ որ մարդիկ ասում են, մենք Աբրահամի որդիք ենք, Հովանեսն ասում է, ինը համարից եմ կարդում, բայց արդեն կացին էլ ծառերի արմատի մոտ դրված է, արդ ամեն ծառ, որ բարի պտուղ չի բերում, կկտրվի և կրակի մեջ կգցվի, և ժողովրդները նրան հարցնում են և ասում, ապա ինչ անենք, և նա պատասխանեց և ասեց նրանց, նա, որ երկու հանդերձ ունի, թող մյուսը չունեցողին տա, և նա էլ, որ գերակուր ունի, թող նույնպես անե այդպես։ Մաքսավորներն էլ եկան մկրտվելու և նրան ասեցին, վարդապետ, ինչ անենք, նա էլ ասեց նրանց, ձեզ հրամայվածիցն ավելի պահանջելով ոչ մի բան մի առեք։ Եվ զինվորներն էլ էին հարցնում նրան և ասում, ապա մենք ինչ անենք, նրանց էլ ասեց, ոչ մեկին մի հարստահարեք, ոչ է զրպարտություն արեք, և ձեր թուշակովը բավարարվեցեք։ Ամեն ծառայության, գործնեության մեջ լինող մարդ, եթե Աստծո կամքի պես վարվի, չի մեղադրվի Աստծոց։ Թող հետևի Աստծո կամքին իր գործնեության մեջ, հավատ Այսուս Քրիստոսին, ինչ հարցերում մեղանչել է խոստովանի, արդար ապրի, բարեգործության հետևի, չքավոր է հանդիպում, թող սիրտը չխստացնի, իր բարիքն անի, իր օգնությունը անի, սա էլ է օգնություն մարդուն։ Եվ շարունակությունում խոսում է Քրիստոսի մասին։ Նա է ձեզ հոգով և կրակով մկրտողը, հայտնում Քրիստոսին, ովքեր որ հնազանդվեցին Քրիստոսին, Աստծո հոգու մեջ կընկղվեն, ովքեր որ չհնազանդվեցին, նա է դատաստանանողը, երկրի ստեղծողը նա է Տերը բոլորի, ինչպես տեսեք, Մաթեոս ավետարանում որոմների առակը 36-ից 43 համարներում է այդ առակը, ամբողջ չեմ կարդա, որ ուզում եմ ավարտել խոսքս, դուք կարող եք կարդալ, 36-ից 43 համարում ասում է այդ տեքստում 41-ում, ասում է իր հրեշտակներին կուղարկի և ամեն գայթակղությունը իր արքայությունից կհանի, կմաքրի իր արքայությունը, երկիրն իրեն է դիրակ, իրեն է պատկանում, ստեղծողը նա է։ Մի մտածեք, որ միայն հավատացյալներն են պատկանում Աստծուն, Քրիստոսին, բոլոր նրա ձեռքերի մեջ են։ Եվ որ ասում է իր արքայությունը կմաքրի, հնազանդներին Սուրբ Հոգու մեջ կընկղմի, աննազանդներին կրակի մեջ։ Բայց այսօր սիրո կանչն է, կոչն է Աստծո, ապաշխարածին արժանի գործեր արեք, մի փորձեք կերպարանք ցույց տալ ապաշխարածի, Աստված ձեր սիրտն ու երիկամուն քննում է, դուք ինչ եք մտածում տեսնում է, վարվեք Աստծո առաջին, մարդկանցից կարող ենք ծածկվել մեկ-մեկ, մարդիկ կան, որոնցից չենք էլ կարում ծածկվել, Աստծո միտք ունեն, բայց Աստծուց երբևիցե չեն կարող ծածկվել, երբ որ կանգնենք նրա առաջին, երևալու են, հայտնի են լինելու մեր ամբողջ առարկները, եթե Քրիստոսին Տեր ընդունած գնացինք, փրկություն ենք ունենալու, մեր ամեն պարտքերը վճարված և Քրիստոսով արժանի փրկության, երևալու է մեր ապաշխարած մարդու այն գործերը, որոնք մեր Հիսուսին ընդունելով արել ենք, որպես նրան ծառայություն, թողել ենք անիրավությունը, հետևել ենք արդարության, չունևորին տվել ենք, երկուսն ունենք, մեկին, որ կարիքն ուներ, օգնել ենք, ձեռներս պին չենք պահել, ագահության գերի չենք մնացել, սրտներս մաքրել ենք ամեն չար ազդեցություններից, գերի անող ուժերից, աղակել ենք, որ Սուրբ անի մեզ Տերը, կանգնենք Աստծո առաջին անարատ, ու կանգնելու եք, օրհնվելու եք, Հիսուս Քրիստոսի հաշվին ենք կանգնելու, ճիշտ է, սակայն նրանով սրբվածները
իրենց բարի պատողներ ունեն։ Ապաշխարած Աստուն դարձած մարդը ապաշխարածի գործեր ունի։ Այնինչպես որ Հովհաննեսն է ասում. «Մի մտածեք, որ մկրտվեք, կփրկվեք, ապաշխարության արժանի գործեր արեք»։ Տերը ձեզ օրհնի, ժողովուրդ։ Նորից եմ սա կոչանում, այնպիսի մի ժամանակի մեջ ենք ապրում, շատ արագ է իրավիճակն իրադարձությունը փոխվում։ Դուք չեք իմանում վաղը ինչ կլինի։ Արդյոք այսպիսի խաղաղ հնարավորություն կլինի, որ կարողանաք ապաշխարել։ Իրականում դժվարությունների մեջ մարդիկ, որ ասում են դժվարները, իրենց սիրտը պատրաստ են Հիսուսին տեր ընդունել, այդքան էլ հեշտ չի։ Նեղությունն ու դժվարությունը, որ ինչքան մեծացավ, ապաշխարելը դժվարանալու է։ Այսօր է հնարավորությունը մարդը Աստծուն դառնա, որ ձեր բերես Աստծո մասին այն գիտությունը, որ նեղության մեջ կարանաս Աստծուն հավատաս, կարանաս իմանաս Աստծո մեծության մասին ու վստահես քո կյանքը նրան, ու չընկնես հավատքից, չպարտվես զորացած, պատրաստված նեղության վրայով քայլես։ Աստված ձեզ օրհնի։ Թե այսօր առաջին անգամ մասնակցողը, թե նրանք, որ մասնակցում են, բայց իրենց մեջ ունեն այս վկայությունը, դեռ ես ապաշխարած չեմ, կոչ եմ անում հենց այսօր արեք այս քայլը, թե նրանք, որ պատկանում են Հիսուսին, արդեն ընդունել են Հիսուսին, բայց իրենց կյանքում տեսնում են մեղք, հենց այսօր է ժամանակը, որ թողնես այդ մեղքը։ Երբ որ մի բան հայտնի է լինում քեզ, որքան ուշացնում ես, այնքան դժվար է թողնելը։ Նախ, որ սիրտը սկսում է հեշտ նայել, դու Աստծո հոգուց դրդված մեղավոր լինելդ լավ է իր տեսնում, գնալով սովորական է դառնում մեղավոր հանցավոր տեսնելդ քո աչքին, այդ հանցանքը կարծես սովորական բան դառնա աչքիդ, բայց քանի դեռ Աստծո հոգուց լուսավորված քո մեջ անհանգստություն էր արտնացրել Աստծո հոգին, տեսնում էր քո մեղավորություն, ինչ որ մի արարք կամ մեղքերի բազմություն, հենց այդ ժամանակ են քայլ անելու պահը, եւ կարողանում ես լիարժեք դատապարտել մեղքդ, լիարժեք հրաժարվել մեղքից, ավելին արագ սրբվել։ Տերը ձեզ օրհնի, ժողովուրդ ջան, Տերը ձեզ զորացնի, այս քայլերը կարողանաք լիարժեք կատարել եւ ապաշխարածին արժանի գործեր ունենաք։ Սա է, այդ գործերն էլ առանց հավատքի չես կարող, Հիսուս Քրիստոսին հավատալով։ Սա հենց վկայությունն է, որ դու Աստծո բաժինն ես, դու Աստծուն դարձած ես, քո գործերը վկայում են քո սրտում եղող հավատքի մասին, որ դու Քրիստոսի հանդեպ հավատքում ես։ Աղոթք անենք, Աստված ձեզ բոլորիս զորացնի, բոլորիս օրհնի։